Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Թող 2020-ը կատարի բոլորի զբաղձալի երազանքները, թող լինի բարության, հաջողության, երջանկության եւ ամենակարևորը խաղաղության տարի։ Գարիկից դու ինչ կմաղթես։ Ցանկանում բարի լինենք։ Բարի լինենք, իհարկե, ավելի բարիանանք։ Կյանքում ես հանդիպեն միայն Facebook-ում։ Իրական կյանքում բոլորս բոլորի ժպտանք եւ մեր դրական էներգիան փոխանցենք մեկս մյուսից։ Թող 2020-ը լինի մեր ուղերձիա վերցու։ Ունեի ամանորյա ուղերձը։ Բասա դնելու եմ 1200-ին եւ իմ follower-ներին մաղթեմ ամենալավը, ամենաբարին։